Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Իրատվական կայք Արաքսաս Նողչյան, պարոն Փաշինյան, ես երկու հարց ունեմ, բայց կտեղավորվում եմ այդ 3 րոպեների մեջ։ Առաջին հարցս հետևյալն է. Առհասարակ Ադրբեջանը Հայաստանի առաջ ինչ պայման է դրել գերիներին վերադարձնելու համար, ինչու վերջին այս դեպքի հետ կապված, երբ ադրբեջանցի զինծառայողը հայտնվել էր Հայաստանի Հանրապետության տարածքում, գետ 1 հայ ռազմագերի նրա փոխարեն չվերադարձվեց, և առհասարակ ուզում եմ իմանալ, քննարկումներ կան գերիների վերադարձի հետ կապված այս պահին, թե ոչ, և երկրորդ հարցս, հունվարի 19-ին հայտարարել էիք, որ մեր մայր օրենքը փոփոխության կարիք ունի, երեք տեղեկացանք, որ արդարադատության նախարարությունում արդեն հայեցակարգը մշակված է, պատրաստ է, բայց շատ ինֆորմացիա չունենք։ Խնդրում եմ բացահայտեք, թե բոլորին հետաքրքրող հարցը կա, արդյոք այդ նոր սահմանադրության մեջ անկախության հռչակագիրը, ինչ հետաքրքիր այլ փոփոխություններ կան, որոնց մասին կարող եք հիմա բարձրաձայնել, ու հետաքրքիր է նաև, թե ինչ ժամկետներում եք առհասարակ հանրակվե պատրաստվում իրականացնել։ Շնորհակալ եմ։ Ներողություն, մի ճշտող, դուք նկատի ունեք դեկտեմբերին գերիների վերադարձը, թե ընդհանրապես։ Ոչ, ես նկատի ունեմ, թե այս վերջին ռազմագերին, որը հայտնվել էր Հայաստանի Հանրապետության տարածքում, վերադարձվեց փաստորեն, բայց նրա փոխարեն գետ 1 հայ ռազմագերի չվերադարձավ Հայաստան։ Ինչու։ Շատ լավ, ուրեմն շատ վաղուցվանից Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև գոյություն է ունեցել և ըստ էության շարունակում է գոյություն ունենալ մի պայմանավորվածություն, որ այն զինվորները, ովքեր մոլորվելով, այսինքն այդպիսի նպատակ չունենալով, հայտնվում են հակառակ կողմում, որոշակի ժամանակ անց վերադարձվում են։ Այս պայմանավորվածությունը մի X պահից, եթե չեմ սխալվում, էական չի, մի X պահից, 18 թվականից առաջ խախտվել է, և 18 թվականից հետո էլ խախտվել է, ոչ թե պայմանավորվածությունն է խախտվել, այլ ընկալումն է, պարզվել, որ ընկալման շուրջ կան տարբերություններ, որովհետև այն զինծառայողները կամ անձինք, ովքեր կամ դիտավորյալ են խախտել, կամ թեկուս մոլորվելու ընթացքում գործել են ինչ-որ արարքներ, որոնք տեղավորվում են քրեական օրենսգրքի տրամաբանության մեջ, հասկանալիորեն կա բարդություն այդ խնդիրը լուծելու համար։ Մենք Ադրբեջանի նախագահի հետ վերջին շրջանի քննարկումներում վերահաստատել ենք փոխադարձաբար, որ եթե շփոթվելու դեպք լինի, մենք պետքա վերադարձնենք։ Եվ սրանով ես արձագանքում եմ ձեր այն ասացին, որ մենք վերադարձրինք առանց որևէ մեկին վերադարձնելու։ Ես ուզում եմ ասել, որ սա երևի թե երկար ժամանակից հետո առաջին անգամն է, որ այդ պայմանավորվածությունը պրակտիկայում վերակենդանացնելու քայլ է արվում մեր կողմից, սա ինչ է նշանակում։ Ընդ որում, տեսեք, հարուցվել է քրեական գործ, տարվել է քննություն, քննության արդյունքներով է պարզվել, թե արդյոք անձը անցել է դիտավորյալ շփոթությամբ, թե և Հայաստանի տարածքում հայտնվելով կամ մինչ Հայաստանի տիրապետության կամ տրամադրության ներքո հայտնվել է, արդյոք այլ արարքներ գործել է, որոնք ենթակա են որակման Հայաստանի Հանրապետության քրական օրենսգրքով։ Երբ որ պարզվել է, որ ոչ, և ընդ որում ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա, այն, որ Հայաստանի Հանրապետության քնչական մարմինները վարել են քննություն և Ադրբեջանի քաղաքացու նկատմամբ հանգել են օբյեկտիվ և ըստ էության արդարացնող եզրակայության,
Եվս մեկ անգամ վկայում է Հայաստանի Հանրապետությունում ինստիտուցիոնալ բարեփոխումների արդյունքի եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական էության մասին։ Հիմա երբ որ պարզենենք, որ օբյեկտիվորեն անցած զինվորին քրեական օրենսգրքի որևէ հոդվածով մեղադրելու հիմք չկա, բնականաբար պետք է գործի այն պայմանավորվածությունը, որը կա։ Եվ դա արվում է որպես ներդրում այդ բարձրագույն մակարդակում ձեռք բերված պայմանավորվածությունները հետագամ կյանքի կոչելու համար։ Եվ մենք չգիտենք հաջորդ զինվորը որ կողմից կլինի։ Հայաստանից իհարկե պետք է ամեն ինչ անենք, որ այդպիսի բան չլինի, բայց մենք չգիտենք հաջորդ զինվորը էլի նույն պայմաններում։ Շատ կարևոր է հիշել, որ զուգահեռ որևէ այլ գործողություն եւ որևէ այլ արարք պետք է տեղի ունեցած չլինի։ Եվ եթե նույն պայմաններում ով որ կողմից զինվոր կշփոթվի եւ կանցնի հակառակ կողմը, եւ ես էլի վերահաստատում եմ մեր դիրքորոշումը, որ եթե նման դեպք լինի, մենք հավատարիմ ենք մնալու բարձրագույն մակարդակով ձեռք բերված այդ պայմանավորվածությունը։ Եթե ձեր մոտ հարց կծակի, թե ես համոզված եմ արդյոք, որ մյուս կողմը նույնպես հավատարիմ կմնա այդ պայմանավորվածության, ես հույս ունեմ, որ մեր զինվորները չեն շփոթվի եւ հակառակ կողմում չեն հայտնվի, բայց եթե հանկարծ աստված չանի այդպիսի դեպք լինի, ես այդ հարցին կարողանամ պատասխանել այդ դեպքի համատեքստում, բայց սա արվել է այդ նպատակով եւ այդ օբյեկտիվ իրողությունից ելնելով, որովհետեւ տեսեք, որևէ մարդուն պահելու, կալանքի տակ պահելու համար պետք են իրավական հիմքեր։ Եթե այդ իրավական հիմքը չկա, Հայաստանի Հանրապետությունը չի կարող որևէ մեկին, անկախ նրանից, որ երկրի քաղաքացի է, պահել կալանքի տակ կամ պահել որպես պատանդ։ Դա մեր երկրի գործելակերպը չէ եւ կարծում եմ, որ ճիշտ է, որ մեր երկրի գործելակերպը չէ։ Սամադրության հայեցակարգի հետ կա։ Կներեք առանց արձագանքի։ Գերիների հետ քննարկումների վերաբերյալ ես պատասխանել եմ, որ նախկինում էլ ասել եմ, այդ թեմայով արվում է ամենօրյա աշխատանք, ամենօրյա աշխատանք։ Ես հիշում եմ դեկտեմբերին սկզբին կամ նոյեմբերի վերջին նախորդ տարվա, երբ որ ազգային ժողովի պատգամավորներից հարց հնչեցելի գերիների վերադարձի մասին, եւ ես ասացի, որ այդ թեմայով տարվում է ամենօրյա աշխատանք, եւ ես հիշում եմ մեր պատգամավորների թերահավատ հայացքները, եւ ես հասկանում եմ այդ հայացքները, եւ այն ժամանակ էլ էի հասկանում, շատ մեծ էր գայթակղությունը այն ժամանակ էլ ասելու ժողովուր դեսա մեր կոր սպասեք, կտեսնեք, որ կլինի արդյունք, նախ չնայած գայթակղության հարց էլ չկար, այդ ժամանակ էլ չկար վստահություն, որ կլինի արդյունք, թե չէ, մենք էլ իրավիճակներ ենք ունեցել, երբ համոզված ենք եղել, որ վաղը լինելու է արդյունք, եւ այդ արդյունքը չի եղել։ Եվ դրա համար իսկապես եկեք սա արձանագրենք, որ միշտ տարվում է ամենօրյա աշխատանք։ Եվ հասկանալի է, որ մենք հասկանում ենք հարցի եւ բարոյական կողմը, եւ քաղաքական կողմը, եւ մարդկային կողմը, եւ այդ հարցի պատասխանը այդպիսին է։ Ինչ վերաբերվում է համատրության հայեցակարգին, դուք գիտեք, որ մենք երկար ժամանակ հանձնաժողով ենք ունեցել, որը աշխատել է սամադրական փոփոխությունների հայեցակարգի վրա։ Սամադրական փոփոխությունների հայեցակարգը պատրաստ է, ես ծանոթացել եմ այդ հայեցակարգին, եւ նաեւ այդ հայեցակարգին ծանոթանալու արդյունքում է, որ ես հանգել եմ եզրակացության, որ Հայաստանի Հանրապետության անհրաժեշտ է նոր սահմանադրություն, չնայած էլի պետք է ասեմ, որ դեռևս 2022 թվականի աներողություն եմ խնդրում, 2020 թվականի փետրվարի, երբ որ առաջկայում սահմանադրական հանրակրվե էր, հիշում եք սահմանադրական դատարանի հետ կապված, որը կովիդի համավարակի պատճառով չեղարկվեց, ես այն ժամանակ էլ եմ խոսել նոր սահմանադրության անհրաժեշտության մասին։ Եվ հիմա այդ հայեցակարգը ստերության որը կա, այդ հայեցակարգը արդեն արդի չէ։ Հիմա ի՞նչ հայեցակարգ կա նոր սահմանադրության վերաբերյալ։ Նոր սահմանադրության վերաբերյալ չկա հայեցակարգ։
Նոր համադրության վերաբերյալ չկա տեքստ։ Նոր համադրության վերաբերյալ կա քաղաքական խոսույթ եւ քաղաքական օրակարգ իմ կողմից առաջարկվող Հայաստանի Հանրապետության ժողովրդին իր հիմնավորումներով։ Երբ կլինի հանրաքվե, երբ ես եւ մեր քաղաքական թիմը եւ մենք բոլորով զգանք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը բավարար չափով տեղեկացված է, թե ինչ է տեղի ունենում, ինչի համար եւ ինչ բովանդակությունը, ինչ խնդիր է լուծելու։ Ես նկատի ունեմ, որ նաեւ ես ինչքան գիտեմ եւ աչքովս էլ ընկել մեկ-երկու բան, որ չգիտեմ, ինչ-որ ժամկետներ են ասում, չգիտեմ, այս տարի, մյուս տարի, դա գործնականում հնարավոր չի, դժբախտաբար, եւ մենք այս դեպքում էլ ենք ուշացել, չնայած չենք էլ ուշացել, երևի ամեն ինչ տեղի ունենում այն ժամանակ, երբ որ տեղի ունենում, եւ այս փուլի իմ խնդիրը, Հանրության ժողովրդի հետ ունենալ խոսակցություն այս թեմայով։ Շատ լավ, պահենք ընթացակարգը։ Շատ լավ։ Հիմա տեսեք, ես ուզում եմ հռչակագրի հետ կապված ձեզ մի բան հիշեցնել, որովհետև հիմա օրինակ շատ է քննարկվում այն թեման, թե այս խոսուկիթը եւ այս խոսակցությունը ինչ կապ ունի Ադրբեջանի մեկի մյուսի արտաքին պրոցեսների հետ։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վերաբերյալ, կամ դա արձանագրված է, դա անշրջելի պրոցես է։ 2022 թվականի օգոստոսի 23-ին հռչակագրի օրվա հետ կապված եւ ուղերձ եմ հղել, եւ այդ ուղերձում ձևակերպել եմ այն նույնը, ինչ որ ասել եմ վերջերս հրապարակային։ Եվ եթե 2022 թվականի օգոստոսի 23-ին այդ թեմային անդրադարձել եմ, բայց չէ, որ այդ մտքերը, այդ գաղափարները, այդ խնդիրները, այդ երկմտությունները, այդ երկընտրանքները այդ օրը առավոտ չէին ծնվել, ոչ էլ դրան նախորդ օրը, ոչ էլ նախորդ շաբաթ։ Ես տասնյակ աշխատանքային փակ ֆորմատներով քննարկումներ եմ ունեցել մտաօրականության ներկայացուցիչների հետ նախորդ շրջանում, 2021 թվականին, 2020 թվականին, նույնիսկ 2019 թվականին, որ այդ դիլեմաների մասին խոսել եմ, եւ շատերը փորձ են անում դրան ուրիշ ենթատեքստ տալ, չնայած դա էլ քննարկման մաս է, ես դրան էլ եմ նորմալ վերաբերվում, որովհետեւ ես չեմ ուզի եւ չեմ ուզում, որ լինի մի հարց, որ մենք ասենք, վայ, մենք այդ հարցի մասին չենք խոսում, կա հարց, մենք պատրաստ ենք այդ հարցի մասին խոսել, որովհետև տեսեք, ես չեմ էլ ուզում, որ ինքներս մեզ վատ վիճակի մեջ դնենք այն տրամաբանությամբ, որ մենք ասենք, գիտեք, ինչ չէ, Հայաստանի Հանրապետությունը առանձին գլոբուսի վրա է, եւ ինքը իր պրոցեսները ոչ մի արտաքին, ոչ մի պրոցեսի հետ կապ չունեն, եւ դա մեկուսացված գործընթաց է։ Եվ էլի եմ ասում, մենք եւ խորհրդանի ամբիոնից էլ եմ ասել, ինչ եմ ասել, ասել եմ, որ ակնհայտ է, որ գլոբալ աշխարհը փոխվում է, մեր միջավայրն է փոխվում։ Եվ ես ձեզ մի բան ասեմ, էլի ենթադրում եմ, հետո շատ երկար ես իմ ասածը պարզաբանելու առիթներ կունենամ, բայց ես երբեմն դա ասում եմ հենց այդ հետագա պարզաբանումների առիթ ունենալու համար։ Այս աշխարհը, գլոբալ աշխարհը փոխվում է, եւ գլոբալ աշխարհում փոխվող գլոբալ աշխարհում կենսունակ կգտնվեն այն պետությունները, ովքեր այդ գլոբալ փոփոխությունների հետ փոխվելու ընդունակություն ունեն եւ ուժ ունեն իրենց մեջ փոխելու իրենց դիտանկյունը, փոխելու իրենց պատկերացումը կամ առնվազն հարցականներ դնելու եւ այդ հարցերի պատասխանների հետևից գնալու։ Գլոբալ առումով, եթե
ամփոփեմ ձեր հարցի պատասխանը, ինչ փոփոխության մասին եմ ես խոսում։ Ես, դուք, բոլորս, որպես մի հանրության ներկայացուցիչ, մենք երկար ժամանակ մտածել ենք աքսիոմներով։ Եվ իմ կարծիքով դա շատ դեպքերում մեզ զրկել է բավարար ճկունությունից, որպեսզի մենք մեր կարիքները հասցեագրենք, մեր մարտահրավերները կառավարենք։ Հիմա ցավոք կրկին էլի հայի հետին խելքով մենք կանգնած ենք թեորեմներով մտածելու անհրաժեշտության մասին։ Այսինքն, ի՞նչն է տարբերությունը աքսիոմի և թեորեմի։ Աքսիոմը մենք արձանագրում ենք, և դա այլևս ապացուցման կարիք չունի, ասենք դա ընդունվում է, որպես այդ քննարկման ենթակա չի։ Թեորեմը այն է, որը ունի ապացուցման կարիք։ Ընդ որում, ես այս ժանրը հատկապես հիմա շատ օգտակար եմ համարում, դրան նաև մեկ ուրիշ անուն ունի, ռեֆլեքսիա, ոչ միայն այն պատճառով, որ ինչ-որ բան ժխտենք և ինչ-որ ժխտված բան հաստատենք, այլ հիմա մի ժամանակաշրջան է, երբ որ մենք պետք է այդ հարցերի պատասխանների հետևից գնանք, կամ նախ հարցեր տանք, ապա հարցերի պատասխաններից հետևից գնանք, եթե նույնիսկ վերջում հանգելու ենք մի պատասխանի, որը ճշգրիտ համապատասխանում է այն աքսիոմին, որը մենք ի սկզբանե գիտեինք, որովհետև չի բացառվում և շատ մեծ է հավանականությունը, որ կլինեն շատ հարցեր, որոնց վերաբերյալ պատասխանը հենց այդպիսին էլ կլինի։ Իսկ ընդհանուր առմամբ էլ եմ ասում, և սա էլ է պետք ասել հստակ, սամադրության շուրջ որոշումներ չի կայացնում կառավարությունը կամ ազգային ժողովը, չնայած կառավարությունն ու ազգային ժողովը կարող են նախաձեռնել նման գործընթաց, որոշում կայացնում է ժողովուրդը։ Իսկ որպեսզի ժողովուրդը որոշում կայացնի, ժողովուրդը պետք է տեղեկացված լինի, բայց հիմա գայթակղությունը մեծ է, ուղղակի ես գիտեմ, որ երկարում է հարցիս պատասխանը, բայց ֆունդամենտալ հարցը, որը պետք է լուծվի պոտենցիալ նոր համադրությամբ, հետևյալն է. Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դե յուրե և դե ֆակտո պետք է ինքը իր համար արձանագրի Հայաստանի Հանրապետությունում ապրելու կանոնները, որովհետև այսօր նաև ձեզ հայտնի հանգամանքների բերումով, սկսած հարկային համակարգից վերջացրած մնացածով, Հայաստանի Հանրապետության քաղաքացու գիտակցության մեջ չկա նստվածք և արձանագրություն, որ այդ ինքն է որոշել Հայաստանի Հանրապետությունում ապրելու կանոնները։ Կա գիտակցում, որ ինչ-որ մարդիկ, ինչ-որ նեղ շրջանակ որոշել է, որ սենց է, և հիմա ինքն էլ տենց այդ բանի մեջ, այդ շրջանակի մեջ կամ տեղավորվում է, կամ չի տեղավորվում, և ընդհանուր այդ դիսկոմֆորտի զգացումը կա, որովհետև ընդ որում սա կարևոր է որպես պետականության հիմունք և հիմնադրույթ, և առաջին մոտիվացիան սրա մասին է, և ես կարծում եմ, որ ես առաջիկայում սրա մասին ավելի հաճախ խոսելու առիթ կունենամ, և դուք դա կտեսնեք։